Երգ Երգոց 4։ Մարդը։ Փեսան ասում է հարսին. Ահա դու ինչ գեղեցիկ ես, ով իմ սիրելի, ինչ գեղեցիկ ես։ Քո աչքերը նման են աղավնիների, հարսնաքողի տակ։ Քո վարսերը նման են այծերի հոտերի, որոնք իջնում են Գաղաադից։ Քո ատամները նման են խուզած ոչխարների հոտերի, որոնք ելնում են լողավազանից։ Բոլորն էլ զուգաշար են, և ոչ մի ստերժ չկա նրանց մեջ։ Քո շուրթերը նման են որդան կարմիր թելի, և գեղեցիկ է քո խոսքը քո շուրթերին։ Քո այտերը նման են կիսած նռան, հարսնաքողի տակ։ Քո պարանոցը նման է Դավթի աշտարակին, որ շինված է Թալպիոթում։ 1000 վահան է կախված նրանից, նաև ռազմիկների բոլոր նետերը։ Քո երկու ստնինքները նման են այծյամի երկվորյակ ուլերի, որոնք արածում են շուշանների մեջ։ Մինչև ցերեկն անցնի և ստվերները շարժվեն։ Ես էլ առանձին գնամ զմուռսի սարը և կնդրուկի բլուրը։ Դու բոլորովին գեղեցիկ ես, ով իմ սիրելի, և ոչ մի արատ չկա քո մեջ։ Եկ Լիբանանից, ով հարս, այստեղ եկ Լիբանանից։ Արի անցիր հավատքի գագաթից, Սանիրի և Հերմոնի կատարներից, առյուծների որջերից և ինձերի լեռներից։ Կարոտով լցրիր մեր սիրտը, ով մեր քույր հարս։ Քո մի հայացքով, քո պարանոցի մի մանյակով, կարոտով լցրիր սիրտը մեր։ Գեղեցկացան քո ստնինքները, ով մեր քույր հարս։ Գինուց գեղեցկացան քո ստնինքները, և քո զգեստների հոտը քաղցր է բոլոր խնկերից։ Մեղր է կաթում քո շուրթերից, քույր իմ հարս։ Մեղր ու կաթ կա քո լեզվի տակ, և քո զգեստների հոտը նման է կնդրուկի հոտի։ Փակված պարտեզ ես, քույր իմ հարս, փակված պարտեզ և կնքված աղբյուր։ Քո տնկիները նռնենիների դրախտ են, մրգատու ծառերի պտուղներով, նոճով ու նարդոսով, նարդոս են ու քրքում, խնկեղեգն ու կինամոն, Լիբանանի ամեն տեսակ ծառերով, զմուռս ու հալուէ, բոլոր լավագույն խնկերով հանդերձ, բուրաստանների աղբյուր են և կենդանի ջրի ակունք, որ բխում է Լիբանանից։ Կինը։ Վեր կաց, հյուսիսի քամի, և եկ, հարավի հով, փչիր իմ պարտեզի մեջ, և թող իմ խնկերն իրենց բույրը տարածեն։